Կիրակի, ժամը 22-ին։ Աբովյանի դիայեր ցարանում տարական պայմանների բացակայությունն ու դիակի վրա հայտնաբերված կապտուկները, ինչ հիմնավորման են խոչընդոտել դին ճանաչելու առազատի ցանկությունը և ում են հայտնաբերել Ռուսաստանից Հայաստան տեղափոխված դագաղում։ Պարզվել է, որ այստեղ ոչ թե կնոջ մարմին է, այլ շոկի մեջ էին ընկել։ Դիակի վրա տեսել է կապտուկներ, բժիշկերին մեղադրել որևէ բանի մեջ։ Իրականացվի իրենց հարազատների դիերի արտաշերիմում։ Այս դիտավորյան անգործությունը մեզ համար էլ հետաքրքիր։ Թշնամին քթի տակ, զենքը փակի տակ, կամ ինչու գյուղացիներին զենք չեն բաժանում։ Խաղաղասիրության կարոզների սնանկությունն ու ձախողված հույժ կարևոր օրենսդրական նախաձեռնությունը։ Բնակչության 1.5% մտքով է անցել գնել զենք։ Էս հողը, էս հայրենիք մենակ իմիջը։ Համարյա սա Հայաստանը սահմանա մերձ է։ Պետք է ունենար թույլտվություն զենք ունենալու։ Փորձորդական ասացնել է հարաբերական։ Իսկ ինչի՞ էս զենքը վաճառեմ, գյուղացուս։ Համարում եմ դավաճանություն։ Հանրային սննդի օբյեկտներին հասցվող հերթական արվածն ու ավելացված արժեքի արկի հետևանքները, ամենքեր բյուջեն լցնելու մոլուցքն ու ռեստորանների օրեցօր փակասող այցելուները։ Ռեստորաններում գները կեսով չափ աճելու է։ Հարկային բեռը կընկնի վերջնական սպառողի վրա։ Ես չեմ կարող այդ ամբողջ բեռը դնել հաճախորդի վրա։ Կլինի գործունեության դադարեցման հիմք։ Հանգեցնելու է բազմաթիվ օբյեկտների փակման։ Գործադիր դատարանների անվերջանալի պայքարն ու դատավորների խոցելիությունը ստուգող հանձնաժողովի գործառույթները, որ դեպքերում կարգապահական պատասխանատվության կենթարկվեն և արդյոք չի վտանգվի դատական իշխանության անկախությունը։ Շատ փակ գործընթաց։ Վայ, հեսա կգլխապի դատական համակարգը։ Ամենամեծ ձայների կորուստը կունենան հենց այս ոլորտը չբարեփոխելու իշխանության սրտով որոշումներ չեն տարեցնում։ Եվս մի մուրճ կախված է իր գլխավերևում։ Երևան-Սևան ճանապարհի մղձավանջն ու գիշերային վթարի ողբերգական հետևանքները, ինչներ կիլոմետրանոց խցանման պատճառն ու մեքենայում հրդեհի բռնկման առեղծվածը։ Ինչի մեջի։ Միանգամից տավանով փակի։ Ավտո մեջ հեռախոսը։ Դե մենա կրած կա։ Ա, հենա։ Նա պարանները հավաքել։ Զոհված փրկարարի ընտանիքի ուրախությունն ու կարեկցանքի ուժը, ինչպես էլ հորը նվիրված դստեր բանաստեղծությունը շարժել շատերի գութը և ուր են ուղելու բարեգործների տրամադրած գումարները։ Տերի բնակչությունը տեսել են Արայիկի սխալքը։ Իրան սպարտականությունը չի հուսալիս, որ մենք իրոք մենակ չենք։ Դստեր նստել եմ, խաղալու եմ։ Ժպիտ տեսա երեխեքի աչքերին։ Նայելով ձեր ուրախության ինքն էլ ուրախանում։ Խորին խորին շնորհակալություն։ Ցավոտ հարցերի պատասխանները կգտնենք միասին։